Խելոք են, ինչ ա եղել։ Եթե գյուղում ես ապրում, պետք ա խելոք կենդանիների հետ հարմարվես, աշխատես։ Բա իրանց կերակրման ժամն ա, հավաքվել են, սպասում են, ձայնս էլ ճանաչում են։ Ինչքան ուզում ա հեռավորության վրա լինեն, երբ ջուջու եմ անում, վազ են տալի։ Սերկևիլը լավ մաքրել է, լցրել բանկաները, սոկո պատրաստել, լցրել վրան ու մի 20 հոպե ստելիզացել եմ գազի վրա, երացրել ու արդեն պակել ենք։ Չուհի եմ աշխատել երկար տարիներ, տարբեր դպրոցներում, հիմա էլ գյուղի պայմաններում ուրիշ աշխատանք չկա, հոգնել եմ ուսուցչությունից, հիմա էլ զբաղում եմ իմ տնտեսությամբ, խոզ եմ պահում, հավ եմ պահում, ընդկավ, կով։ Սենց գցել եմ ես շոյրը, որ տաք հլնի էլի, այդ ներքևի խոհանդուսնա, սենց պատրաստում են, որ ինքը ավելի լավ մնա էլի, ոնց որ բան չլնի էլի, մեջին ավելի համը հոտը լավ դուրս գցի էլի, ոնց որ իրա սոկի մեջ ավելի լավ նալնեմ, որ սենց պատատմենք, նոր հաջորդ օրը արդեն տեղավորում ենք մեր նկուղային հարկերում։ Շատ էի սիրում, պարզապես երկար տարիներ աշխատեցի, 28 տարի աշխատեցի, հոգնեցի, հիմա մեծ սիրով կաշխատեմ արդեն մի ուրիշ մասնագիտությամբ, ուսուցիչ, բայց ոչ պատմություն դասավանդեմ, այլ հոգեբանություն, որովհետև տարիների փորձը արդեն մի քիչ ավելի ա հմտացրել ինձ, հիմա ուզում եմ ավելի հոգեբանական ձևով մոտենամ երեխաներին։ Մարդիկ շատ են փոխվել, առաջվա անկեղծությունն ու վաղվա օրվա նկատմամբ հավատը չկա, մի տեսակ հուսահատվել են, իսկ նախկինում այդպես չէր, երիտասարդներս ոգևորվում էին, վաղվա օրվա նկատմամբ հավատ կար, նույնիսկ մի տարվա համար մենք պլանավորում էինք, թե ինչ պետք է անենք, ինչ պետք է անենք, իսկ հիմա չգիտեմ կես ժամ հետո ինչ կկատարվի և որտեղ կլինենք։ Երևի այն ժամանակ էլ էր այդպես, բայց խորը չէի մտածում։ Դե երիտասարդությանը դա յուրահատուկ ա հավատը վաղվա օրվա նկատմամբ։ Ծաղեկներ ունենք, լավ խրիզանտեմաներ ունենք, հետո վարդեր։ Սենց ուղակի տրինք, որ անձրև էր կալիս։
բան արեցի։ Սենց ընդհատեցի, որ անձ եվ տանը հավաքել էի դրել, որ անձ եվ լարի չպճասնի էլ իսա։ Միշտ կաղմ են սենյակ ենք տանում էլ, իծ աղեքները լավն ալնը, տանը սենյակը մել կա։ Շատ նուրբ ծաղիքներ են վարդերը, սրանք մի քիչ որ անձրևում է, արդեն անձրևի տակին լրիվ թափվում են։ Մարդու նման նուրբ է, երբ որ տրամադրությունը լավ ալնում, լավ բացվում է, արև ալինում, ինքն էլ լավ ալնում, արևի տակ, ոնց որ լավ ալնում, իսկ որ անձրևում է, տեսնում ենք, որ մի քիչ ոնց որ արդեն կախվեց։ Ես սկզնակ անշրջամ դպրոցն ավարտեցի, ավակ ջոկատավար աշխատեցի դպրոցում, նրանից հետո ամուսնացա, հետո արդեն սովորեցի գիրովական, նոր արդեն մնացի գյուղում, սիրեցի մեր հարազատ գյուղը, օձունը, ճիշտ ես 15 տարի գիրովական ապրել եմ, բայց ուշկսելի գյուղում էր, գյուղը օձունը, գյուղում մի առավելություն եմ տվել էլի, գյուղի մեջ դուրս գալը, հանգստանալը, բնությունը, տեղը։ Հրոչ սաղջիկը հերացավ կյանքից 26 տարեկան։ Դա երբեք չեմ մորանա, որովհետև նա իմ երեխաների հետ էր մեծացել, մայրը միայնակ էր պահում իրեն, հայր չուներ, ոչ ոք չուներ, միակ աղջիկն էր և 26 տարեկանում անսպասելի մահացավ, թողեց երկու որբեր։ Ես չլնեմ էլի, որովհետև շատ էին կապված մայրու աղջիկ, շատ մեծ ծանր վիշտեր էլ ինձ համար, որ աղջիկը ստենց եղավ, ոչ կեքից էր ինտեկցիա էր անցել, կայլ ասել ծնդաբերությունց հետո դրանից, ոնց որ ազոտը բարձացավ միանգամից, մեծ 2001 երեխա հարաբերություն է շատ ծանր այլի, որ չպատկերացնելու բանա, որ դա տեսակ այն ենց վիշտա, որ շատ թժվար մեծ վիշտա այլի, չես կար ասեց, մի կերպ ոնց որ սենց համակերպը մեմ հարազատներով, շրջապատով, թորնիքներով, ոնց որ վիշտս ծույթ չտան որ բան, բայց էլի ինչ որտեղ մտածում եմ։ Գիտակցորին ես հասկանում եմ, հավատում եմ Ճակատա Գրիգորյանը, զգում եմ, որ կա Ճակատագիր, ոչ թե զգում եմ, այլ արդեն դա գիտություն ինքն էլ է ապացուցում այդ մասին։ Դե քանի որ մենք բնության չնչին մասնիկ ենք, մոլորակների կողմից ենք կառավարում, մոլորակներն էլ մեզ տալիս են մեր կյանքի գոյությունը, ինչպես պետք է, ինչքան պետք է ապրենք և ինչ ճանապարհ պետք է անցնենք։ Իրեն Ճակատագիրը բախտը այդքանն էր, այդքան պետք է ապրեր, գիտակցորեն ես դա հասկանում եմ և փորձում եմ մի քիչ իմ զգացմունքներին տիրապետեմ այդ ձևով, ես դա հասկանալով մի քիչ ընկալում էի, իսկ ինքը դժվարանում էր քույրիկս, հետո փորձեցի կյանքից տարբեր մարդկանցից օրինակներ բերել, ապացուցել իրեն, որ այսպես է, սա այսպես էր, կյանքի մարդկանց փորձից, այդպես ապացուցնել բերելով իրեն, ինքը սկսեց արդեն հավատալ, հետո ասեցի, որ ամենամեծ դժբախտությունը մարդու կյանքում մեկը մյուսի նկատմամբ էլի երանի են տալի, քեզ էլ են երանի տալի,
որովհետև դու գոնե թորնիկներ ունես, իսկ կակին հետո նրան ունը տվեցի, տես ասեցի, նա էլ մի հատ տղային կորցրեց, բայց նա չունի թորներ, նա ոչ ոք չունի, ուրեմն դու էլի ինչ-որ առավելություն ունես, այդպես է կյանքում, մարդիկ մեկը մյուսին երանի են տալիս, եւ հասկանում որ այդպես է ճակատագիրը, ուրեմն պետք է հաշտվեն կյանքի ուղին մարդու ինչպես տրված է, այդպես էլ պետք է գնա։ Թորնիկները քաղցրեն, ընդհանրապես միշտ իմ մամաս ասում էր, ես թորլուս ավելի եմ շատ սիրում իմ երեխին, քան իրա երեխանց, ասում էր, թորլուս շատ քաղցրա, երեխից առավելա էլի քաղցր թորլի, քաղցությունը մի ուրիշ է։ Ոնց որ այսօր զանգեց, ես ամեն ինչ մոլացության տվեցի, ինքան ուրախաց, ահագի ժամանակ հետո խոսեցի, ասում մամի մտածի, տատիկ ջան շատ լավ սովորում ենք, ամառը գալու ենք, Եվի կգանք, գյուղում կմնանք, լավ կլնի, ասում է, մի մտած, իրանք էլ է շատ սիրում ստեղ, բայց իրանց ոնց որ ժամանակավոր ընդեղ մնալու ձգտումն է, կգան, անպայման նրանք էլ է սիրում, որ կան գյուղը։ Ձեզ որ դուրս են գալի դուրը, ոնց որ ամեն ինչ մորանը մեզ, ամեն զբաղվը մենք հողով, ստենց դրսի գործերով արդեն հանգիստ են կլնում, ճիշտ անենց կով բան չունենք ապրանք, բայց մեր գործերն էլ սենց հանգիստ է։ Հրաշքա դա ժողովրդի հարստությունն է, կողքով անցնելուց միշտ աշխատում եմ ավելի շատ մակրազարդվել հոգիս, եթե ինչ-որ բան էլ մի տեղ շեղում կատարել եմ, եկեղոց կողքով անցնելիս, ես ինքս իմ սխալը զգալով արդեն փոխվում եմ, չէ որ մարդը ամեն տարիքում դաստիարակվում է, ես էլ եմ փորձում ինձ դաստիարակել։ Մեզ մեջ կա բիոտոկ, այդ փոքրիկ ֆիզիկական ուժը, էներգիան, որ գիտակցություն է կոչվում, որ կառավարում է մեզ, նա հետո անջատվում է տարբեր երկրային սֆերաներում միանում, նա ֆիզիկական ուժ է, նա ոնց կարող է հողի մեջ կողչել, էներգիա է նա, իսկ այդ չնչին էներգիան մեզ փոխանցել է բնությունը, Աստված։ Հավիտենական ոչինչ չկա բնության մեջ։ Ի վերջո պետք է այս մոլորակն էլ իր վերջին հասնի։ Բնական է, որ մարդն էլ իր հատկացված, իրեն հատկացված կյանքը ապրելուց հետո պետք է հեռանա, բայց թե ինչու են այդ ագահություն անում, ինչու են այդ հողերի, այդ գումարի, այդ ամենի համար այդպես իրար տրոր տակ տալիս սպանում, իսկ զոհում են այդ թվում մեծ երիտասարդներ, շատ մեծ թվով երիտասարդներ, երեխաներ, մարդիկ զոհ են գնում, ինչու համար։ Աստուծո չեմ վախենում, ես լրիվ բարի եմ, գործերս բարի, լավ ամեն ինչը կատարում եմ, ես Աստուծո վախենալու ոչինչ չունեմ, ոնց որ ինձ ամեն ինչ ճիշտ ասում, թենց դեպ պատահեց աղջկաս հետ, բայց էլ ինձ որտեղ ես ինձ միշտ լավ տրամադրում եմ, ինձ տրամադրությունը միշտ էլ լավ ատես է, մարդկանց հանդեպ լավ եմ ըլնում էլի, լավ եմ ըսկում ինձ։ Չեմ սիրում, երբ միմյանց նկատմամբ այսպես ատելությամբ, չարակամորեն կամ ինչ-որ մի բանի մասին այսպես հուսահատված խոսում են, չեմ սիրում, սիրում են, որ հավատան ու այսպես
վաղվավորվան նկատմամբ ոգևորվեն էլի, լավ բաներ ասեն, լավ լուրեր ասեն, մարդկանց մենակ հորետեսությունը չտրամադրի էլի, մի քիչ կարողանան իրենց մեջ ուժ գտնեն։ Մի տեսակ ուսուցիչը իր բարձրությունից իջավ ներքև, այլևս երեխաների աչքի ուսուցիչ այդ հասկացողությունը չկար։ Ես հենց վատը զգալուց դուրս եկա դպրոցից։ Ես հիմա միայն հպարտանում եմ իմ նախկին աշակերտներով, որ տեսնում են այնպիսի մեծ հարգանքով, ակնածանքով, զգում եմ, որ ես նրանց գիտակցության մեջ դեռ իմ բարձրության վրա եմ, բայց այսօր չկա, այսօր ուսուցիչն էլ է իր հոգեբանության փոխվել, նրան շահը, գումարը, արդեն նյութական այս պայմանները այլ ճանապարհի է մտել էլի, իր գոյությունը պահպանելու համար նա արդեն մի տեսակ մատերի արանքով է նայում դասավանդման պրոցեսին, կվճարեն ծնողը կամ պետությունը, կատարի իր աշխատանքը, չեն վճարի, ոչ մի բան էլ չի անում։ Սիրուն փորում ենք Կառնանը, հիմա արդեն խնձորները հավաքեցի, Կառնանը փորում ջրում ենք, նոր արդեն աշնանը խնձորները հավաքում ենք ու տանում պադվալային այդ հարկերում նոր տանամ խնձորը։ Ձմեռ ամեն ինչն էլ ունենք, օրինակ յուղն էլ ենք վերցրել ձմեռվա, վերցրել ենք հալի, սար գնացողներ կան այդ սարվորներից, մենք յուղ ենք առնում ու հալը մենք, այդ յուղը հալը մենք ու պադվալը մտնում ենք պղինձների մեջ ու մնում ա, մինչ է քանի տարի ուզում ես, դա պահում ես։ Ես մեր խաղովից ներ ոչ ինչ, դարի գին ենք, լծրել ենք, որ բանը լնի, մաճար, սարքի ես են մեր խնձորներն են ենք կողմը, ամեն տարի շատ էր ելնում, ուղակի ես տարի, որ կարկուտը խփեց, քիչ եղավ, բայց էլի լավն ա։ Առաջ օրինակ մեր ժամանակները մենք շատ էինք սենց քաշված, իսկ հիմիկ վաճահելները ազատ, ազատ զրուցում, ավելի ճիշտը դա էր, որ մարդկանց ծանոթանալու, խոսելու համար պետք ա մարդը մի քիչ ազատ լինի, շատ չկաշկանդվի, չքաշվի, օրինակ ես անձամբ շատ քաշված եմ, այդ տեսակետից էլ ինձ շատ ամաչկոտ եմ, կարելի ասել, իսկ հույրիկս չէ, ինձ ազատ ա ինքը։ Լինում է հուսահատման մոմենտներ, գիտեք ինչ, կինը կարողանում է հեշտությամբ դուրս գալ այդ վիճակից, օրինակ զրուցում է, կամ զայրանում է, կամ կիսվում է մեկի հետ, բայց տղամարդ ավելի ինքնամփոփ է, կինը ավելի շատ խորամանկ է, կինը ավելի շատ ճարպիկ է, կինը, այո, ինչի ուզի կարող է հասնել, երևի բնությունը նրան այդպես է ստեղծել, որ կարողանա հեշտությամբ հաղթահարի ամեն ինչ, չէ որ կնոջ շատ դժվարություններ է տրված կյանքում, երեխա ծնել, մեծացնել, դա ամենամեծ դժվարությունն է, չէ։ Կինը որպես մայր, երբ մայրական զգացումը կա կնոջ մոտ, նրա մոտ մի ուրիշ է, արդեն նրա մոտ կա ավելի քնքշություն, բարիություն, բայց երբ նա երեխաների հետ գործ չունի, ես շփվել եմ այդպիսի կանանց հետ, նրանց մոտ լրիվ այլ աշխարհ է, նրանք շատ մեծ դժվարությամբ են հասկանում կին մորը, մայրությունը այլ զգացմունք է։ Ղարաբաղի համար մտածում եմ, որ այդքան զոհեր տալուց հետո մենք պետք է ատամների գնով այսպես պաշտպանենք այդ հողը, որովհետև ձեռք ենք բերել արդեն դա,
մերն է եղել, մեր պապերի հողն է եղել, կորցրել ենք ժամանակին, իսկ հիմա արդեն այդքան զոհեր տալուց հետո մենք կարողացել ենք ի վերջո մեր պապերի այդ աճուներին տեղ դառնալ, այդ գերեզմաններին, այդ հողերին, չէ՞ որ մարդիկ, որ այնտեղ գնում են, կարոտով են նայում այդ բոլորին, հիշում են մեր անցյալը, իսկ ինչու թողնել։ Չնայած ես օձունում եմ, բայց չէ որ նա մեր պապերի հողն է, ինչ տարբերություն, օձուն, Լոռի, թե Ղարաբաղ, թե Արարատյան դաշտավայր, թե կամ մի ուրիշ շրջան, նշանակություն չունի։ Նույնիսկ Կիլիկիայի անունը ասելիս մենք հուզվում ենք, ուր մնաց թե Ղարաբաղ ասելիս, բայց չէ որ մեր բոլոր հողերը մեզ համար թանկ են, ով չէր ուզի, որ այդ բոլոր հողերը ծայրից ծայր Հայաստանը նորից մերը լիներ, կյանք ավելի հետաքրքիր կլիներ, ինձ թվում է։ Մի տեսակ էսպես խեղճացած ենք, որ չորս կողմից մեզ միայն, չասեմ, նեղելով հասցրել են այս մի փոքրիկ տարածքի վրա։ Ես կուզեի, որ մեր երկիրը շատ հզոր լիներ, շատ ամուր ուժեղ երկիր ունենայինք, նույնիսկ մեր ծովից ծով Հայաստանը կցանկանայի։ Իհարկե դա երազանք է, բայց չգիտեմ ինչու հավատում եմ, որ այդպես պետք է լինի, անպայման կլինի։